տարածում են եւ սեղմում են լայք բացառիկ տեսանյութեր։ Լուրեր են պատտվում, որ Սաշիկ Սարգսյանը մի երկու խոսք է ասել Իլհամ Ալիևին։ Մասնավորապես խոսվում է այն մասին, որ Սաշիկ Սարգսյանը ասել է. «Լսիր, Սրիկա, դրանք իմ պապական հողերն են եւ անպայման մի օր դա հետ ենք վերցնելու»։ Հարգելի բարեկամներ, չգիտենք այս լուրը համապատասխանում է իրականությանը թե ոչ, սակայն մենք վերցրել ենք մի աղբյուրից, որի մասին չենք ուզում բարձրաձայնել։ Այսքանը, շնորհակալ ենք։ Հաջորդիվ նյութ։ Ասացին 23 հոգի պիտի գան մարտի 28-ին, հետո ասացին մի քանի օրից։ Այսպես սուտ լուրերով մարդկանց խաբում են։ Շիրակի մարզի բնակիչ Երևանվա զինծառայողների ծնողները տեղեկացած են եղել, որ մարտի 28-ին երիների նորքում պետք է ժամանել Հայաստան, բայց մի օր տեղեկություն չկա, թե ինչու նրանք չեն տեղափոխվել։ Լրագիր կետերի զրույցում այդ մասին ասաց մարզի ազատան համայնքի ղեկավար Վարդան Իկիլիկյան։ Նշենք, որ 62 զինծառայողներ, որոնք Շիրակի մարզից հրդեհի հաստատումից հետո գերեվարվել էին Հադրութի Խծաբերդ ու Հին Թաղեր գյուղերի տարածներից։ Ադրբեջանական կողմը հայտարարել էր, թե նրանք դիվերսանտներ են, բայց այդ հայտարարություններից հետո վերադարձվել էին 62 հոգանոց խմբի նախ 5 անդամներ, իսկ փետրվարի 9-ին ևս 3-ը։ Ծնողները ամեն գնալուց գալիս են, ասում են. «Վառելիք տուր, փող տուր, գնանք հասնենք Ղարաբաղ, Մուրադովին տեսնենք»։ Այս անգամ էլ գնացին, ասել էին, որ իբր մարտի 28-ին 23 հոգանոց խումբ են բերելու, բայց չկա, լռություն է։ Ինչ ասում էին, սաղ սուտ դուրս եկավ։ Սկզբում ասացին փոքր խմբերով պետք է բերեն, հետո ասացին 23 հոգի պետք է գան մարտի 28-ին, հետո ասացին մի քանի օրից, այսպես սուտ լուրերով մարդկանց խաբում են։ Ծնողների մոտ կոտրված վիճակ է, մարդիկ ներվայնացած ու հուսահատված են, ասաց համայնքի ղեկավարը։ Ըստ նրա, ծնողները մարզպետարանի պաշտոնյաներից են փորձում տեղեկություններ ստանալ, բայց ապարդյուն։ Երևան են գնում գալիս, այդ խեղճ մարդիկ հույսները ինչ որ բանի վրա դրված վազվզում են, ոչ ոք նրանց հստակ պատասխան չի տալիս, հավելեց համայնքի ղեկավարը։ Արտիկի փող քաղաքապետ, Արցախի նախագահի հասարակական հիմունքներով ներկայացուցիչ Բորիս Ավաքյանը լրագիր կետեմի հարցին ի պատասխան ասաց, որ չգիտի, թե ինչու է կանգ առել գերիների վերադարձի գործընթացը։ Ինձ թվում է, այդ հարցով պետք է դիմել Հայաստանի կառավարությանը։ Ես լիազորված չեմ հայտարարություն անելու, թե ինչու է պրոցեսը դանդաղել, նշեց նա։ Անդրադառնալով հարցին, որ ծնողներին ասել էին, թե մարտի 28-ին գերիներ պետք է տեղափոխվեին Հայաստան, Աբաքյանը նշեց. «Ես չունեմ այդպիսի ինֆորմացիա, և ես չեմ հավատում, որ Մուրադովը այդպիսի ինֆորմացիա կարող էր տալ ծնողներին»։ Մարտի 1-ի բացահայտում կարող է տեղի ունենալ, երբ դատավարությունը սկսվի կոնկրետ Քոչարյանից։ Իրավահաջորդները պատասխանում են Ալոմյանին։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալոմյանի խոսքերով, մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների թիրախը պետք է լինի հատուկ քնչական ծառայությունում քնվող քրեական գործը, որը քննում է հենց 10 սպանությունը։ Ազատության կիրակնորյա վերլուծական հաղորդման ժամանակ Ալոմյանը ընդգծել է, որ ՀԿՑ-ն ամբողջ գործիքակազմը ունի։ Իրենց թիրախը պետք է լինի ոչ թե այս գործը, որը սպանությունների հետ կապ չունի, ինչպես հայտարարել է հատուկ քնչական ծառայության պետը, ինչպես հայտարարել է մեղադրող Բիշարյանը, ինչպես հայտարարում ենք մենք։ Իրենց թիրախը պետք է լինի այն գործը հատուկ քնչական ծառայությունում, որը քնվում է հենց այդ 10 դեպքերի հետ կապված, բայց տարօրինակ ձևով իրենք ոչ մի ձևով պրոբլեմ չեն տեսնում նրա մեջ, որ այնտեղ գործը մինչև հիմա բացահայտված չէ, գոնե մի սպանություն բացահայտված չէ, և իրենք տարօրինակ ձևով ամբողջությամբ թիրախավորում են այս գործը, որը կապ չունի 10 սպանությունների հետ։ Մարտի 1-ի զոհերից Տիգրան Խաչատրյանի մայրը Ալլա Հովանիսյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ ճիշտ է, իրենք անհամբեր սպասում են ՀԿՑ-ում քնվող քրեական գործի ավարտին, որպեսզի սպանությունների հանգամանքները ևս պարզվեն, բայց դա որևէ կապ չունի ներկայումս դատարանում քնվող գործի հետ, և իրենք նույնությամբ սպասում են նաև այս գործի դատաքննությանը և Քոչարյանի և մյուսների պատասխանատվության ենթարկվելու օրվան։ Տիկին Հովանիսյանի խոսքերով, Քոչարյանի փաստաբանները նման մանիպուլյացիաներով փորձում են իրենց
ինչպես նաև հանրության ուշադրությունը շեղել սահմանադրական կարգի տապալման գործից։ 2.5 տարի է Քոչարյանի փաստաբանները ամեն ինչ անում են, որ դատաքննություն չսկսվի։ Հիմա էլ ամեն ինչ հենց դրա համար են անում, բայց փաստը մնում է փաստ։ Փաստը նաև, որ զորքը բերել են ժողովրդի դեմ, այդ ժամանակ հրամանատարը եղել է Ռոբերտ Քոչարյանը, բոլոր հրամանները տվել է Քոչարյանը։ Ես կոնկրետ իմ երեխայի դեպքում եմ ասում, իմ տղան զոհվել է հատուկ միջոցից, իսկ հատուկ միջոց գործադրողները հրաման են կատարել, իսկ այդ ամենի գլխավոր պատասխանատուն Ռոբերտ Քոչարյանն է, ու միայն դատարանում դատաքնության ժամանակ կարող ենք իմանալ, թե Քոչարյանը ում է հրահանգ տվել։ Վկաները երբ գան դատարան, ամեն ինչ կբացահայտվի, պարզ կդառնա, թե ինչպես է մեխանիզմը աշխատել, ով է հրահանգ տվել, ով է հրամանը կատարել, ինչու և այլն։ Դրա համար Քոչարյանի փաստաբանները իրար են խառնվել, որ դատաքնությունը չսկսվի, ու վկաները դատարան չգան, գործի նյութերը չհրապարակվեն։ Կրկնում եմ, մարտի 1-ի բացահայտում իրականում կարող է տեղի ունենալ միայն այն ժամանակ, երբ դատաքնությունը սկսվի կոնկրետ Ռոբերտ Քոչարյանից, միայն նա է ամեն ինչի գլխավոր պատասխանատուն, ասաց Տիկին Ալլան, Ալոմյանին հիշեցնելով, որ իրենք շատ լավ գիտեն իրենց թիրախը ով է և գիտեն ումից ինչ պահանջել։ Գործում 80 հատոր կա։ Դատարանում այդ վկայությունները նյութի հրապարակումից մենք արդեն կհասկանանք, թե ով ինչքան է պատասխանատու սպանությունների համար, ինչ չափով։ Ինչքան էլ իրենք ասեն, մենք չենք խառնվում դատարանների գործին, բայց երբ օրենքը չի գործում, ով ինչ ուզում անում է, դու չես կարող այդ բեսպրեդելը կանխելու համար քայլեր չձեռնարկել, զորվայության վերջը պետք է տալ, եզրափակեց Հովանիսյանը։ Մարտի 1-ի զոհերից Գոր Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը մեզ հետ զրույցում ևս ասաց, որ իրենք շատ լավ գիտեն իրենց առաջնահերթությունները, թիրախները։ Մենք ասում ենք, եկեք քննենք գործի 85 հատորը, տեսնենք, ով է հրաման տվել մեր երեխաներին սպանել, սա ամենահասարակ բանն է, տեսնենք, ով է հրաման տվել կիրառել Չերոմուխա 7 տեսակի զենքը, որով սպանություն է կատարվել, ով պետք է դրա համար պատասխան տա, եթե ոչ Ռոբերտ Քոչարյանը։ Հիմա ասում են, պատերազմի համար մեղավոր է Գերագույն գլխավոր հրամանատարը Ռոբերտ Քոչարյանը, և ինքը պետք է պատասխանատվություն կրի։ Բա 2008 թվականին ով էր Գերագույն գլխավոր հրամանատարը, ինչու Քոչարյանին դավաճան անվանող չկա, ինչու չեք պահանջում, որ նա պատասխան տա իր հրամանների համար, Քոչարյանը ու իր բանդան պետք է պատասխան տան ամեն ինչի համար, այնպես որ և սահմանադրական կարգի տապալման գործը, և սպանության գործերը, որ հիմա քնվում են ուղիղ ձևով կապված են իրար հետ, չլինեին փետրվարի լույս մարտի 1-ի դեպքերը, քնած ժողովրդին չջարդեին, չէր լինի մարտի 1, չէին լինի սպանությունները, ամեն ինչ շատ պարզ է ու փող կապակցված, ասաց Քլոյանը, վերջում ավելացնելով, մարտի 1-ի էջը բացել է Ռոբերտ Քոչարյանը, և այն փակելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, դա թող շատ լավ հասկանան, թե սահմանադրական դատարանում, թե այլ ատյաններում։